Բարի լույս սիրելիներ։ Քրիստոս հարյավի մերելոց։ Այսօր Սուրբ հารություն 34-րդ օրն է։ Եվ իդի տեսնենք թե ինչքան կարևոր է, որ պիս մեր հավatքը կենթանի պահենք եւ հատկապես Սուր գրքի վրա հիմնված լինի այդ հավatքը։ Ինչու որովհետև շատ հաճախ մենք մեր այս կյանքն ապրում ենք կարծես դետնանցու մի մեջ լինենք ամբողջ ընթացք այդ անցումով անցնում ենք եւ երբեք հասու չենք դառնում արևի ջերմությանը վստահությանը հավատքի լույսին որովհետև մենք միշտ մեզ ծածկած ենք պահում իրականությունից կտրված ենք բամ կամ շատ հաճախ էլ գնում ենք եգերեցի կամ վիասնում ենք համացած լսում ենք քարոզներ հոգեվորականներից որ իրենք բացատրում են մեզ բայց իրականում մենք չենք կարթում որ պիսի մենք էլ հասու լինենք ամեն մեկը կարող է իր փորձառությամբ իր հավատքի պատկերացնամ մեզ որևէ բան հрамցնել բայց շատ կարևոր է որ պիսի մենք

Այս բանը գրեցի ես, որպեսի ոչ ոք ձեզ չմոլորեցնի։ Իսկ այն ոցումը, որ դուք ընդունեցիք նրանից, թող բնակվի ձեր մեջ, եւ կարիք չկա, որ մեկը ձեզ ուսուցանի։ Այլ եղեք այնպես ինչպես որ նրա ոցումն ուսուցանում է ձեզ ամեն ինչի մասին, որ ճշմարիտ է եւ ոչ սուտ։ Եվ ինչպես նա ուսուցանես ձեզ, մնացեք նրա մեջ։ Իսկ այժմ ворթիակներ, մնացեք նրա մեջ, որբիսի երբ նա հայտնի վստահություն ունենակ եւ նրա գալաստիան ժամանակ նրանից չամանջի։ Ինչու չպիտի ամանչենք սիրելիներ, որովհետև եթե մենք կարդանք, մենք փնտրենք Հիսուսին, Հիսուսը գնահատի այդ մեր փնտրտուկը։ Երբ Հիսուսը ասում է՝ յԵղե՛ կատարյալ, ինչպես որ ձեր երկնավոր հայրն է կատարյալ, կատարելությունը բարձունքն է։ Եթե մենք ձգտենք բարձունքը բարձրանալ, եթե չհաստեն գագաթին, այ այդ ձգտումն, որ մենք փորձել ենք բարցունք, բարձրանալ դեպի մեր հայրը, դեպի մեր Փրկիչը, ուրեմն գնահատելի է մեզ համար։ Բայց երբ որ մենք նստենք ու սпасենք, թե որ պիտի գամես առաջնորդ հետ շատ հաճախ մարդիկ պատկەسמור հավادثքը առաքիչիպես մի բան առաքողը պիտի ների մեր դուրթակյացի հավادثք չես ուզում այդպես հնարավոր չէ մենք դուրս պիտի գանք մեր մարմնից մեր տներից եւ գնանք եկեղեցին Քրիստոսի տունը, որը մեզ համար իբրև մայր դրել է աշխարի մեջ, որպիսի այդ հավատքի տան մեջ մենք գտնենք մեր հավատքի ապահովությունը, վստահությունը ու ճերմությունը։ Եվ ամենակարևորը, շատ հաճախ ես նկատում եմ, որ նույնիսկ եկեղեցի մշտական հաճախ հաճախող մարդիկ սուրգից չեն կարթում։ Շատ թեթևակեն սուրգի ընդերցում մեծ սուրգիրքը ուրիշ ամենօրյա անթերցանության գիրքն է, ուրիշ գբարցի, ուրիշ գրխիտակի դրվող բարձն է, ուրիշ սեղանի գիրքն է, որ ամեն օր քո ձերքի մեջ պիտի լինի, որովհետև այս տեղը ճշմարտությունն է։ Այս աղբյուրից պիտի կարողանաս խմել, որովհետև չሞլորվես, եւ որովհետեւ որ կան մոլորեցնողները, սատանան, տեսեք շատ հաճախ սուր գրկով է խոսում։ Քրիստոսին երբ որ տարավ անապատ փորձելու, նա այնտեղ Քրիստոսը դի խոսեց սուր գրկով, սուր գրկից մեջբերումներ արեց, եւ Հիսուսը նրան շատ գեղեցիկ պատասխանեց։ Այնպես էլ մենք, եթե սուր գիրքը չիմանանք, չկարդանք, չի մենք շատ հեշտությամբ կմոլորվենք։ Եվ որովհետեւ չմոլորվենք, պիտի հիշենք Քրիստոսի падգամը։ Ես ձեր մեջ եմ բն դուք էլի մեջ բնակվեք եթե ձեր մեջ բնակվում հայրն է ձեր մեջ կբնակվի եւ մենք կբնակենք նրա մեջ Քրիստոսի սիրո մեջ եւ չկա ոവելի գեղեցիկ բան քան Քրիստոսի հետ բնակված լինել Քրիստոսի հետ ճանփորդելը Քրիստոսի հետ քայլելը որովհետեւ այն հույսը որ մենք ստացել ենք Հիսուսից երբեք մեզ ամոթոջի թողնի եւ մենք ամոթով չի պիտի մնանք նրա գալստիան ժամանակ